Չէ, սրանք անուղելի են։ Այն Սերժի Թումբանի փողկաշոցյանը գետինը մտնելու փոխարեն հպարտությամբ կիսվել է։ Փայլակյան։ Հրապարակախոս Նարին Փայլակյանն իր Facebook-յան էջում գրել է. Չէ, սրանք անուղելի են։ Այն Սերժի Թումբանի փողկաշոցյանը գետինը մտնելու փոխարեն հպարտությամբ կիսվել է Մամիջանյանի ամոթալի կծկտուր արդարացումը, այն դեպքում, որ ՀՀԿ-ական падգամավորն իր ելույթում շոշափել է ռազմագերիների հարցը, ապա դեմը քվյարկել ռազմագերիների վերադարձի մասին կետ պարունակող բանաձևին, ու մի բան էլ մեզ է վիրավորում, որ քննադատում ենք այդ հակապետական արարքը։ Չգիտեմ ինչ ասեմ սրանց, մի կտոր թասիբ չկա, լավ ստեղ իրար եք ուտում, գոնե աշխարհի առաջ մեզ մի խայտառակեք, հեչ մի գրամ չեք սիրում պետությունը։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրում է, անխնա տարածեք, Հայկ Մամիջանյան, դուք էլ արդարանալու տեղ ունեք այ անպատիվներ, թուրքի գործակալներ, ձեր վրեժխնդրությունը Նիկոլին տապալելու մոլուցքն այսպես արտահայտեցիք, երկրի վարկը գցելու համար ԵԽԽՎ-ի Հայաստանին վերաբերվող նախագծին միացակ թուրքերին և դեմ քվյարկեցիք, բայց քեզ շանտեղ դնող չեղավ, քանզի Եվրոպան գիտի, որ ժողովրդավարությունը 2018 թվականին մուտք է գործել Հայաստան, և այն անբեկանելի է, իսկ ձեր երկու ռևանշիստներիդ կուսակցություններովդ մտել եք խորհրդարան տապալելու ժողովրդավարության այդ ընթացքը, դուք Ղարաբաղյան կլանի կամակատարներ, փողի և աթոռի մեռածներ, ձեր այս քայլով կրկնակի հաստատեցիք, որ մեր այս մի բուր Հայաստանն էլ թշնամուն կծախեք, ինչպես Արցախը ծախեցիք, որ հեղաշրջում անեիք, Նիկոլին տապալեիք, ազգովի թքում ենք ձեր երեսին, դուք անամոթաբար կուլ եք տալիս ազգի անպատիվ տականքներ, դուք թուրքից էլ թուրք եք, ազգի վիժվածքներ, հիշեք, քանի մենք հայ ազգի ազնիվ գիտակից մասան կանք, Նիկոլին տապալելը ձեզ համար հեռավոր երազանք կմնա, ականջներիդ օղարեք, Սոնա Արշունեցի, գրող հրապարակախոս։ Ղազախստանից հետո Հայաստանը պետք է արևմուտքի հետ բացատրական աշխատանք տանի։ ՀԱՊԿ շրջանակներում Ղազախստան զորք ուղարկելու ՀՀ կառավարության որոշումը հասարակական քաղաքական դաշտում լայն քննարկման առիթ դարձավ։ Մի կողմից հնչում էր տեսակետ, թե ՀԱՊԿ անդամության և առավել ևս նախագահության պայմաններում Հայաստանն այլ որոշում կայացնել չէր կարող, սակայն մյուս կողմից էլ փորձագիտական և քաղաքասարակության մակարդակներում առաջ քաշվող հիմնական թեզն այն էր, որ Հայաստանը չպետք է խոչընդոտեր ՀԱՊԿ զորք ուղարկելուն, սակայն ինքը նման բան անելու զռմպահ մնալ, հաշվի առնելով պատերազմում կրած պարտությունը և ինչու ոչ մեր սահմանների նկատմամբ ագրեսիայի պայմաններում նույն ՀԱՊԿ անդամ երկրների պրո-ադրբեջանական վերաբերմունքը, ինչևէ ՀՀ վարչապետն այս հարցի շուրջ կայացրեց, կարելի է ասել, միանձնյա որոշում, Ղազախստան ուղարկելով շուրջ 100 զինվորական։ Օրերս Ղազախստանի նախագահ Տոկաևը հայտարարեց, որ երկրում իրավիճակը կայունացել է ՀԱՊԿ-ի կարիքն այլևս չկա, ինչին հաջորդեց երկրից ՀԱՊԿ զորքերի, այդ թվում նաև Հայաստանի զինվորական անձնակազմի դուրսբերումը։ Հայաստանում, սակայն, շատերը վստահ են, որ չնայած իրականացված կարճատև առաքելությանը, մեր այս որոշումն անհետևանք չի մնա։ Հայաստանի եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը գտնում է, որ եվրոպական մեր այս քայլն անհետևանք չի թողնի, եթե ԱՄՆ վերաբերմունքը մեր այս որոշմանն ավելի մեղմ էր, Եվրոպան այդքան հանդուրժող չի լինի, պետք է ճիշտ դիվանագիտական ջանքեր գործադրվեն, որպեսզի այդ վտանգը նվազեցվի, Միացյալ Նահանգներն ավելի մեծահոգ գտնվեց, հենց այդ ընթացքում Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից Արարատ Միրզոյանին զանգ եկավ, դա պետ դեպարտամենտի Եվրոպայի և Եվրասիական երկրների պատասխանատուն էր, սրանից կարելի է դատել, որ լուրջ խոսակցություն է տեղի ունեցել, մենք կարող ենք եզրակացնել, որ Միացյալ Նահանգները որոշեց դադարեցնել Հայաստանի հետ հարաբերությունները, հասկանալով մեր պատանդիկ արքավիճակը, Եվրոպայում իհարկե այդքան հեշտ չի անցնի, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա, ըստ Խզմալյանի Ադրբեջանն ու Թուրքիան արդեն օգտվում են այդ քաղաքական որոշումից, մենք այդ մասին զգուշացնում ենք եւ հիմա պետք է պատրաստ լինել ամեն սխալ քայլի համար քաղել դառը պատուղներ, ինչ վերաբերում է ֆինանսական փաթեթների հնարավոր կրճատմանը մեր զրուցակիցն ասաց, ես կարծում եմ ֆինանսական փաթեթները ճկուն գործիք է եւ հույս ունեմ, որ դա ընդհանրապես չի ընդհատվի, թեպետ որոշակի դանդաղեցում եւ սառեցում կլինի։ Մենք հիմա ավելի շատ մտահոգված ենք ոչ այնքան Եվրոպայի դիրքորոշումից, այլ Հայաստանի դիրքորոշումից։ ՍԵՊԱ-ի շրջանակներում ֆինանսական օգնություն ստանալու համար նախաձեռնող պետք է լինի Հայաստանը։ Մենք շատ գրավորական և պասիվ դիրք ենք գրավել։ Դա մեզ շատ է մտահոգում։ Հայաստանի եվրոպական կուսակցությունն այդ առումով առաջարկներ է արել կառավարությանը և հենց այդ հարցերով նաև Եվրոպայի կողմից ֆինանսական աջակցության թեմայով շուտով կլինեն որոշակի քաղաքական որոշումներ, եզրափակեց նա։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանի կարծիքով էլ հնարավոր է լինեն որոշակի արտաքին դրսևորումներ, բայց լուրջ հետևանքներ չեն լինի, հարցն այն է, որ Հայաստանը կատարել է իր միջպետական պարտավորությունը, որի ակունքները գողապետության շրջանակներում են, Հայաստանը ՀՊԿ հիմնադիրներից են, նոր չի դարձել այդ կառույցի անդամ, պետք է նկատի ունենալ, որ Հայաստանի դեմոկրատական իշխանությունը գործող օրենքի շրջանակներում է գործել, ստորագրողը Սերժ Սարգսյանն է եղել, այս հանգամանքը արևմուտքը պետք է հաշվի առնի, Հայաստանը պատերազմից նոր է դուրս եկել, ծանր վիճակում է, անվտանգային խնդիրներն առաջնահերթ են, ու այս ամենը պետք է արևմուտքին թույլ տա մտածել, որ Հայաստանն այլ կերպ վարվել չէր կարող, առաջին լրատվականի հետ զրույցում
հանդիպումում ասաց նա։ Ըստ Լևոն Շիրինյանի կարևոր հանգամանք է նաև, որ Հայաստանը ՀԱՊԿ նախագահության շրջանակներում է այդ որոշումը կայացրել։ Այս ամենով հանդերձ գտնում են, որ հայկական կողմը պետք է արևմուտքի հետ բացատրական աշխատանք տանի, տեղեկացնի, որ ինքնի ժողովրդավարական կուրսը չի փոխել, հակառակը այդ ուղղությամբ անխափան աշխատելու է։ Տեսնում եք ռևանշիստները ոնց են գրոհում իշխանությանը։ Կա երկու Հայաստան, մեկը անցյալի Հայաստանն իր օրենքով և պարտավորվածություններով, և նոր Հայաստան, որ կռիվ է տալիս։ Պարզապես արևմուտքը պետք է համոզված լինի, որ Հայաստանը շարունակում է գնալ դեպի ժողովրդավարացում։ Մեր կուսակցության և անձամբ իմ տեսակետն այն է, որ մենք պետք է սկսենք գործընթացից ՀԱՊԿ-ից դուրս գալու մասին, իսկ ԵԱՏՄ-ում ունենանք միայն դիտորդի անդամ։ Այդ կառույցներին մեր լիարժեք անդամակցությունը ՀՀ շահերից չի բխում։ Դավիթ Տոնոյանի թիկնապահի մասով սկսված ծառայողական քննությունը փակվեց, ժողովուրդ օրաթերթ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով պաշտպանության նախարարությունում փակել են ՀՀ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի թիկնապահի մասով սկսված ծառայողական քննության ընթացքը։ Որոշման պատճառը եղել է այն, որ քաղաքական իշխանության համաձայնությամբ է ամեն ինչ կատարվել։ Ինչի մասին է խոսքը։ Արմլուր կետեմը գրել է, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմից 11 օր անց պաշտոնից ազատված ՀՀ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը գնալուց առաջ իր թիկնապահ Կարենին հորդորել է ազատման դիմում գրել և իր հետ հեռանալ, սակայն ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Դավիթ Տոնոյանին ասել է, թե կարող է թիկնապահին չազատել պաշտոնից, և նա իրավունք կունենա շարունակել իրականացնել Տոնոյանի անվտանգության ապահովման աշխատանքները։ Դավիթ Տոնոյանը համաձայնել է ամիսներ անց, երբ ազգային անվտանգության ծառայությունը կալանավորում է Դավիթ Տոնոյանը պաշտպանության նախարարությունում Դավիթ Տոնոյանի դեմ նոր գործընթաց են սկսում, թե ինչու է նա պաշտոնից ազատվելուց հետո շարունակել թիկնապահով շրջել, այսինքն Նիկոլ Փաշինյանը մի կողմից թույլատրում է նախկին պնային թիկնապահ ունենալ պետության հաշվին, մյուս կողմից թերևս թաքուն հրահանգում է պատժել բյուջեի հաշվին թիկնապահ ունենալու համար։ Այսպիսով պնայում սկսում են ստուգել պաշտպանության նախկին նախարարի և նրա թիկնապահի այդ գործողությունների օրինականությունը ծառայողական քննությամբ։ Ամիսներ հետո նույնքան ծածուկել փորձում են կոչել քննությունը, ինչպես հայտնի է, հոկտեմբերի 2-ին կալանավորվեցին ՀՀ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանն ու նրա մտերիմ ընկեր Դավիթ Գալստյանը, պատրոն Դավոն, որոնք մինչ օրս կալանքի տակ են, իսկ գործը դատարանում է։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Սանես։ Շնորհակալություն։ Իհարկե ողջունելի է, բավական ամեն տարի մենք յուրատեսության աջակցող ծրագրերը ավելացնում ենք, և ես ցանկանայի համատեղ աշխատանքի արդյունքում փորձենք հատկապես ուշադրություն դարձնել, որ մեր գյուղատնտեսությունը կարիք ունի որոշակի փոփոխման։ Խոսքը հատկապես ջրախնայող համակարգերի և նոր բարձրաշեք մշակաբույսերի կիրառման մասին է։ Ինչքան էլ մենք ջրամբարներ կառուցենք, ոռոգման համակարգերը բարելավենք, որպեսզի ջրի կորուստը քիչ լինի, բայց ցավոք սրտի երկրագնդի վրա կլիմայի արագ փոփոխություն կա, ինչը բերում է ջրի քանակի խնդրի, և մենք չենք կարող նույն մշակաբույսերով անդադար ակնկալել մեծ քանակի ջրատվություն համակարգերի կողմից, ուստի կարծում եմ մենք պետք է նաև ակտիվ աշխատանք տանենք, որ այս մշակաբույսերը փոխվեն անընդհատ և ավելի ջրախնայող համակարգեր ներդրվեն։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Սանասյան, ենթադրաբար դուք այս լավարկումների տրամաբանության մեջ այդ ուղղությունը արձանագրում եք, չէ՞, որովհետև այո, նյութի վրա աշխատելիս նաև դա ենք հաշվի առել, ի վերջո արդյունավետությունը շատ կարևոր է նաև, և կարծում եմ, որ ստեղ արտացոլում կա, բայց այնուամենայնիվ ձեզ նույնպես խնդրում եմ, որպեսզի գործընթացը մոնիտորինգի տակ պահեք, որպեսզի տեսնենք, թե ինչ հավելյալ լավարկումների խնդիրների հայտ կգան և արձագանքենք արագ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ կարծիքներ, առաջարկություններ ներկայացված հարցի վերաբերյալ չկան։ Առաջարկում եմ քվեարկել, ովքեր են դեմ զեկուցված հարցի ընդունմանը։ Դեմ չկա, որոշումը ընդունվեց։